Երբ ես տանից դուրս եկա, մտածում էին, որ գնալու եմ, արագ վերադառնալու եմ ու ասում էին, գնաս ու հաղորդես, որ հակառակորդը դադարեցրել է այլևս ագրեսիվ գործողությունները։ Մենք ճանապարհին արդեն տեսնում էինք դատարկվող Արցախ։ Այս սա հիմնական խնդիրներից է, թե ով եւ ինչպես թույլ տվեց, որ Արցախը այսպես ժոպեների ընթացքում դատարկվի ըստ էության։ Երկամյա որդուն տանը թողածանին արդեն Արցախի ճանապարհին հասկացավ, սա քառորդյա պատերազմից տարբերվում է իր մասշտաբներով, բայց երկընտրանքի առաջ չկանգնեց։ Ուրեմն ի վերջո հասկանալ հայրենիքի հետ ինչ է լինելու։ Քո երեխան էլ է չէ՞ այդտեղ ապրելու։ Եթե այսինքն ընտրությունը ո՞րն է։ Ավտոյի ծենկով գնացեք, ավտոյի ծենկով գնացեք։ Իսկ վտանգն Արցախում ամենուր էր, լրագրողները թիրախում։ Մի քանի միջադեպ արձանագրվել է եւ երջանիկ պատահականությամբ փրկվել են։ Մի քանի անգամ է եղել ու կոնկրետ Մարտունիում հատկապես լրագրողները պարբերաբար եղել են թիրախում, գործում էին արդեն մի իրավիճակի հետ, երբ փոքրիկ աղջնակ էր զոհվել, մյուս փոքրիկը Մարտունիում վիրավորվել էր եւ արդեն ակնհայտ էր, որ մենք գործ ունենք մի թշնամու հետ, որը պարզապես ուզում է Արցախցու հետքը ջնջել։ Իր համար կապչունի գործ ինքը զինվորականի վրա է կրակում, թե երեխայի վրա է կրակում։ 44-օրյա պատերազմի 11 օրի ընթացքում Անին աշխատեց Արցախում։ Դատարկվող Արցախը տեսնելով հանդերձ հույս ուներ առաջնագծից դրական տեղեկություններ հաղորդել։ Թերևս իր մասնագիտական կորսնեության ընթացքում առաջին անգամ Արցախում նա բարեր չէր գտնում իրականությունը նկարագրելու։ Ես այլևս չգիտեի ինչ ասեմ։ Ինչ ասեմ հանրությանը, ինչ ասեմ իմ ընտանիքի անդամներին, ինչ ասեմ ինքս ինձ։ Մենք ճանապարհներին, անտառներում տեսնում էինք ավտոբուսներով մեր հայրենակիցների, որոնք սպասում էին, որ իրենց պարզապես պետք է ինչ-որ տեղ այսպես խնդրի ուղարկեն, ինչ-որ մարտական գործողության ուղարկեն։ Հետո հասկանալի չէր, թե իրենց ինչ այսպես ով պիտի հրամանատար կցվի, շատ խնդիրներ կային, շատ-շատ խնդիրներ։ Ասում է պատերազմի ժամանակ արկերի ձայնից ավելի ահարկու թշնամիների փնտրտուքներ հայրենիքի ներսում։ Առանց հասկանալու, որ թշնամին կրակում է եւ թշնամին հրթիռակոծում է, մեր թիրախը պիտի լինի թշնամին։ Հիմա Արցախ գնալը բարդ է Անիի համար, Արցախցու հայացքում վիրավորանք ու մեղադրանք կա, անորոշություն ու տագնապ։ Ես այդ մեղադրանքը տեսա, փաստացի ստացվում էր, որ առանց Արցախի ձայնը հաշվի առնելու, փաստացի Արցախի 75%-ը չունենք։ Բերգի ցիբա։ Այլ ազգի լրագրողի հորդորն ուղված է Ամեկ Պլյուս հեռուստաընկերության գլխավոր խմբագիր Կարինե Ասատերյանին։ Ստեփանակերտի ռմբակոծությունից վարկյաններ անց տագնապի ազդանշանի տակ աշխատում է դեպքի վայրում։ Այլ տարբերակ լինել չէր կարող։ Կարինեն համառորեն չէր ուզում լսել Արցախի տեղեկատվական կենտրոնի զգուշացումները, թե վտանգավոր է։ Եթե ես Երևանից վերեմ կացել եկել եմ Ստեփանակերտ, գիտեմ, որ պատերազմ եմ եկել լուսաբանելու։ Ես գիտեմ, որ կարող եմ անգամ մահանալ, բայց դա իմ ընտրությունն է, իմ որոշումն է։ Եթե պատերազմի օրերին պարզապես իր աշխատանքն էր կատարում հավատով, որ հաղթելու ենք, իրական արհավիճքը զգաց պատերազմից հետո։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց հայտնի փաստաթուղթը եւ Կարինեն կրկին մեկնեց Արցախ։ Դեռևս ճշնամուն չհանձնված ճանապարհներով։ Պատերազմից հետո միայն ակներև դարձավ այն ամբողջ սարսափն ու ողբերգությունը, որն ապրել էր մեր հերոս զինվորն ու վերապրել Արցախցին։ Այրվող տներ, ծնողների կողմից զավակների մասունքների փնտրտուք։ 15-16 տարեկան տղաներ, որոնք հանդում են տունը, որը դեռ չի էլ պատրաստ։ Դու տեսնում ես մարդկանց, որոնք չգիտեն ինչ անեն։ Պատերազմի մասին խոսելիս առաջինը, որ հիշում եմ, դա ծնողներն էին, որոնք եկել էին ու փնտրում են իրենց երեխաների դիերը։ Ու ես այդ ժամանակ զգացի, որ սա պատերազմ է, որովհետև մինչ այդ նա մասնագիտական ինչ-որ աշխատանք էր, պատերազմ չէր։ Այսինքն, ես ասում եմ, որ ես եկել եմ աշխատանքը կատարելու։ Այսինքն, որովհետև ես առաջին գծում չէի, ես շփման գծում չէի, ու մի քիչ էլ երևի ես էլ էի ոգևորված եւ ապրում այն ինֆորմացիայով, որը մեզ տրամադրվում էր։
հավատում էի, որ հաղթելու ենք, ու ես դա վատ չեմ համարում, որ հավատում էի, որտեղ որևէ մեկը չի կարող հաղթել, եթե ինքը չի հավատում, որ հաղթելու է։ Բայց այդ ժամանակ, երբ որ հայրերից մեկը ասաց, որ չգիտի էլ, որ հիվանդանոց գնա, որ դիա հերձարան գնա, որպեսի գտնի իր տղայի ձեռքը, ես այդ ժամանակ հասկացա, որ պատերազմը դեռ նոր սկսվում է։ Արցախում երբեք չես կարող ասել, թե դու պատերազմի մեջ ես, թե պատերազմի մեջ չես։ Պատերազմի ժամանակ օրերը, վարկյանները թռնում են այնքան արագ, որ քեզ թվում է, որ ընդամենը 3 էր այդ պատերազմը սկսվել էր։ Այս օրերը զգացողությունը մնացել է, որ պատերազմը դեռ շարունակվում է։ Իսկ լրագրող լինելը պատերազմի ժամանակ բարդ է, հատկապես երբ քո պատերազմն ես լուսաբանում։ Կարինեն ասում է, երբեք չէի կարողանա գրել, թե ադրբեջանցի մայրերը սկում են իրենց որդիների մահը, որովհետև երբ քո երկիրն է կողմերից մեկը, այդ ցավն ընդունակ չես զգալ, գոնե պատերազմի ժամանակ։